Իմ քայլը խմբակցության երեկվա փակ հանդիպումից եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստից հետո մեկնաբանություններն առած չէին։ Մինչ իշխող ուժի ներկայացուցիչները լռում էին, խոսում էր մամուլը։ Գրեցին, որ իմ քայլականները քննարկում են Ռոբերտ Քոչարյանի հարցով սահմանադրական դատարանի որոշման իրենց արձագանքելու տարբերակները։ Փակ հանդիպման մասնակիցները լուրը հերքում են։ Երեկվա նիստից որևիցե բան ասել չեմ կարող, եթե ինչ որ փոխանցել են քարտուղարը եւ ռեքսի ղեկավարը փոխանցել են, եթե չխնդրում իրենց այդ հարցով։ Մի մասը հերքում է մամուլի հրապարակումը, սակայն պատգամավոր Հովիկ Աղազարյանը անկեղծանում է. հատուկ որոշում չունեն, բայց իմ քայլականները այնուամենայնիվ քննարկում են այդ հարցը։ Որոշում չի եղել, ուղղակի այդ մասին խոսակցություն է եղել, բայց որպես որոշում մենք չունենք։ Խոսակցությունը իմաստով, որ ասենք հիմա գործընթացը գնում է սահմանական դատարանում, ես սպասում եմ, որ իրենք կարող են պատահի օգուտ Քոչարյանի որոշում կայացնել, որը շատ վատ է։ Ինչ կլինի օրինակ այդ ժամանակ ցեզ։ Ոչ պարզ հասկանալ։ Կարող է նորից դատարանները շրջափակելու խնդիր առաջ։ Չեմ կարող ասել, թե ինչ տեղի կունենա, որպես քաղաքական ակցիա չեմ կարող ասել ինչ տեղի կունենա։ Աղազարյանը հիշեցնում է, եթե որոշում լինի, դա կուսակցության վարչությունը պետք է ընդունի, ոչ թե խմբակցությունը։ Դա վարչության որոշելիք հարցն է։ Վարչության որոշելիք հարցն է, որ եղել է, կարծեմ եղել է երեք վարչանից, ոչ որ դուք ասեցիք, բայց որոշման մասին մեզ դեռ տեղյակ չեն բերել։ Պատգամավորը տեղեկացրեց նաև, որ ինքը ու մի խումբ պատգամավորներ քննարկում են ընդհանրապես սահմանադրական դատարանի ինստիտուտը դատական իշխանության համակարգից հանելու հարցը։ Հավելեց, իրավաբան չէ, բայց իրավաբան գործընկերների հետ մտմտում են սահմանադրական և վճռաբեկ դատարանների փոխարեն ստեղծել մեկ մարմին՝ գերագույն դատարան։ Ստեղծում է գերագույն դատարան, որը խնդիրներ են լուծում, մանավանդ որ բավականին շատ հարցեր, որոնք ասենք լինում են սահմանադրական դատարան, հենց կարող վճռաբեկ դատարաններ որոշ։ Այսօր գործող սահմանադրական դատարանը Աղազարյանը լեգիտիմ չի համարում, իսկ կառավարության առաջարկը ժամկետից շուտ թոշակի ուղարկել ՍԴ անդամներին պատգամավորի սրտով չէ, բայց ասաց, ոնց որոշի իրենց միասնական թիմը, այդպես էլ կանեն։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլույս։